Երևանի արբականու առաջիկա ընտրությունների մասնակցության հայտ ներկայացրած մի շարք քաղաքական ուժեր այսօր հայտարարեցին Քարոզ Արշավը դադարեցնելու մասին։ Իրավիճակը Գեղարքունիքում լարված է։ Դեռևս վաղ առավոտից թշնամական զինված ուժերը ծանր զրահատեխնիկայով ինտենսիվ կրակ էին բացել Սոտք և Նորաբաք գյուղերի դիրքերի ուղղությամբ։ Թշնամին կիրառել էր նաև ԱԹՍ և ԱԿՆ-ն։ Պաշտոնական տվյալներով ադրբեջանական սադրիչ գործողությունների արդյունքում հայկական կողմն ունի 4 զոհ և 1 վիրավոր։ Մայր Հայաստան Դաշինքի թեկնածու Անդրանիկ Թևանյանը հայտարարեց, որ այսօր Քարոզ Արշավի փոխարեն մեկնելու են Սոտք տեղում ծանոթանալու սահմանին առկա իրավիճակին։ Քարոզ Արշավը դադարեցնելու մասին հայտարարություն տարածեց նաև ապրելու երկիր կուսակցության քաղաքապետի թեկնածու Մանեթ Անդիլյանը։ Ավելի ուշ Պաստինֆոյի եզրույցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական շտաբից հայտնեցին, որ իշխանական կուսակցությունը ևս չի իրականացին Քարոզ Արշավ։ Մայրաքաղաքային շրջայցերի դադարեցման մասին հայտարարություն տարածեցին նաև ընտրություններին մասնակցության հայտ ներկայացրած մի շարք այլ քաղաքական ուժեր, որոշ կուսակցություն ներկայացուցիչներ, օրինակ Արդար Հայաստան, իդեմս Նորիկ Նորիկյանի և ազգային առաջընթաց կուսակցության թեկնածու Հայկ Մարությանի, այդուհանդերձ չեն շեղվել մայրաքաղաքային ընտրությունների օրակարգից, շարունակելով իրենց Քարոզ Արշավը։